Բարև ձեզ սիրելի ընկերներ, ինչպես խոստացել էի 22:30-ին լինելու եմ ուղիղ եթերում և այսպես բավականին մի հետաքրքիր պատմական անցում ենք իրականացնելու այսօր և հետաքրքիրը նա է, որ մեր քաղաքացիները շատերն են մոլորության մեջ ընկնում չիմանալով, նաև մոռանալով Հայաստանի Հանրապետության այսպես անցյալը, ինչը որ տեղի է ունեցել հայ ժողովրդի հետ և Հայաստանի հետ և այսպես հեշտ մոռանալով կամ չգիտեմ ինչպես ձևակերպեմ այդ միտքը, շարունակում են հավատալ այնպիսի իրավիճակներին, որոնք չեն համապատասխանում իրականությանը և իրականությունը բոլորովին այլ է։ Սակայն այստեղ կա մի շատ ուրիշ կարևոր հանգամանք, որ հարկ եմ համարել այսօր ուղիղ եթերով Հայաստանի ժողովրդին, իմ ընկերներին, իմ համերկրացիներին, բոլորին տեղեկացնել մի իրավիճակի մասին, որը որ տեղի է ունեցել նաև ինձ հետ։ Ինչի մասին է խոսքը։ Ինչպես գիտեք բոլորդ, 2008 թվականին ստեղծվել էր համաժողովրդական շարժում, որը փորձ էր անում տապալել ռոբասերժական, բանդիտական մաֆիոզ խմբակը։ Բայց ինչպես հասկանում ենք, իրավիճակը բոլորովին այլ է եղել և երեկ լսելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղիղ եթերում հնչած մտքերը և ձևակերպումները, շատ լավ հասկանալի է արդեն, որ տեղի է ունեցել երեք նախագահների միջև ուղիղ պայմանավորված, մասնավորապես արցախյան բանակցություններին վերաբերող պայմանավորված գործընթաց ընդդեմ Հայաստանի Հանրապետությանը։ Ես չեմ վախենա այդ ամենը ասել, քանի որ դա է ճշմարտությունը։ Ես ուզում եմ հասկանալ, եթե խնդիրը պետք է այսպիսի լուծման տանեին, այդ դեպքում ինչու համար էր 1988 թվից սկիզբ առած Արցախյան գոյամարտը, ինչու համար էր Արցախյան պատերազմը, ինչու համար էր այսքան մեր զոհերը, ինչու համար էր այն ամենը, ինչը որ տեղի ունեցավ հայ ժողովրդի հետ։ Հիմա ինչ է կատարվում։ Տեղի ունեցել մի իրավիճակ, երբ մենք 1994 թվականին Ադրբեջանին պատերազմում հաղթելուց հետո կնքում ենք այսպես հրադադարի պայմանագիր, որ տեղի չունենան, այլևս դադարեն մարտական գործողությունները և ոչ մի ձև որևէ փաստաթղթով չի ամրագրվում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հաղթանակը և չեն կարողանում այնպես զարգացնել բանակցությունների այսպես տրամաբանությունը, որպեսզի Հայաստանը կարողանա ամրագրել փաստաթղթերում, պաշտոնական փաստաթղթերում ամրագրել Հայաստանի հաղթանակը և Հայաստանը ունենա, Արցախը ունենա կարգավիճակ։ Երեկ երբ լսում էի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այստեղ հետաքրքիրը գիտեք որն է, որ մեր ժողովուրդը իրականությունը այսպես պաթոսով և կեղծ հայրենասիրությամբ լցված, այսպես սնուցված իրականությունով շարժվել է հայրենասիրական, իրականում շատերը նաև իրենց այսպես մղումներով, իրենց ցանկություններով տրվել են հայրենասիրական գաղափարներին, ձևակերպել են ոչ մի թիզ հող այսպես գաղափարներ
եւ մարդկանց սնուցել են այդ կեղծ օրակարգերով, բայց բանակցություններում իրենք մասնակցել են մի բանակցությունների, որտեղ որ տեղի է ունեցել հակահայկական գործընթաց, որն է այդ ամենը։ Հիմա եթե մենք պատերազմում հաղթել ենք եւ պատերազմում պետք է ամրագրվեր այդ հաղթանակը, այդ դեպքում եկեք հասկանանք ժողովուրդ ջան, ինչու Հայաստանի Հանրապետությունը այս աստիճան թուլացրեցին, թալանեցին, ժողովրդին պանդուխտի ճանապարհը այսպես ուղղորդեցին եւ Հայաստանի բանակը դարձրեցին թույլ բանակ, շատ լավ հասկանալով, որ բանակցություններում կարող են հաջողություն գրանցել հզոր բանակ, հզոր տնտեսություն, հզոր, չգիտեմ, պետություն ունենալու դեպքում։ Հիմա ստացվում է խնդիրը ունի երկու կողմ։ Նախառաջինը մեկը Հայաստանի Հանրապետության հարցն է, մյուսը Արցախի Հանրապետության հարցը։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային պաշտոնական ինստիտուտներում, հարթակներում ինքը ներկայացել է որպես Արցախի անվտանգության երաշխավորող, բայց չի բանակցել Արցախի անունից։ Եվ մենք շատ լավ գիտենք, երբ որ ասվում է, որ Ռոբերտ Քոչարյանը Արցախին դուրս է թողել բանակցություններից, ինքնըստինքյան Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է բանակցողի պաշտոնական դերակատարի դիրքը։ Բայց այստեղ խնդիրը միայն դա չէ։ Խնդիրը նա է, որ մեր հակառակորդը շատ լավ գիտակցելով, թե ինչպիսի արագությամբ է Հայաստանը վայրեջք ապրում, տնտեսությունը, բանակը, թե ինչպիսի արագությամբ են ժողովուրդը լքում Հայաստանի Հանրապետությունը, նրանք ամեն անգամ փորձել են նոր, այսպես նախապայմաններ թելադրել բանակցություններում եւ պրեսինգի ենթարկել Հայաստանի Հանրապետության այսպես ճակերտավոր իշխանություններին, որովհետև լեգիտիմ իշխանություններ չեն եղել նրանք։ Հիմա հարց. մենք այսօր ունենք լեգիտիմ իշխանություն, ժողովրդի ծոցից ծնված իշխանություն, մաքուր իշխանություն։ Հիմա մաքուր իշխանության հետ կարող են այդ լեզվով խոսել։ Իհարկե ոչ, որովհետև այն իշխանությունը, որը որ իր իշխանությունը ստանձնում է ժողովրդի վստահության քվեով, այդպիսի իշխանությունը միայն ծառայում է ժողովրդին, որովհետև նրա իշխանություն ունենալու միակ եւ բացառիկ հնարավորությունը դա ժողովրդի յուրաքանչյուր քաղաքացու քվեն է։ Հիմա երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ 2016 թվականին տեղի է ունեցել բանակցություններում տեղի է ունեցել աղետ եւ հնարավորինս որքան որ կարողացավ, շատ լավ գիտենք, որ դա մանրամասն այդպես էլ չի կարող մանրամասն ամբողջությամբ տեղեկացնել, իրազեկել մեր հանրությանը եւ նա փորձեց հնարավորինս այնպիսի շեշտադրումներով եւ այնպիսի մտքերով իրազեկել, տեղեկացնել մեր քաղաքացիներին, որպիսի հանրությունը շատ լավ գիտակցի, թե որն է ճշմարտությունը։ Ուրեմն 2016 թվականի հունվարին, երբ որ արդեն հունվար, փետրվար ամիսներին սկզբին, տարվա սկզբին, երբ որ արդեն Միսկի խմբի համանախագահների կողմից դրվում է սեղանին մի այնպիսի փաստաթուղթ, որտեղ որ գրված չէ Արցախի կարգավիճակի հարց, այսինքն միջանկյալ կարգավիճակ ձևակերպումը, որը որ եղել է, որը որ չկա, Սերժ Սարգսյանը հրաժարվում է այն ստորագրել եւ
դրան հաջորդում է ապրիլյան քարորյա պատերազմը, հա, այսինքն սկսվում է ռազմական էսկալացիա, որին հաջորդում է ապրիլյան քարորյա պատերազմը։ Հիմա մի փոքր այսպես հետ գնանք, եթե այդպես է, ապա այդ դեպքում դու շատ լավ գիտես, Սերժ, շատ լավ գիտես, որ դու գնում ես բանակցելու։ Դու գիտես ինչպիսի թիկունք պետք է ունենաս բանակցային այդ ողջ գործընթացում ուժեղ դիրքեր ունենալու համար։ Այդ ոնց է իր Բադեն-Բադեններում կազինոներ խաղում, այդ ոնց է իր քո հարազատների, մտերիմների հետ Հայաստանի Հանրապետությունում բիզնեսներում փայեր մտնում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ունեցածը խլում, այսինքն պետական են ամեն ինչը, խոսքը քո անձի մասին չի նաև քո այս թիմակիցների մասին է, ովքեր յուրաքանչյուր համայնքում, քաղաքներում, գյուղերում գրեթե ամբողջությամբ տիրացել են ժողովրդին պատկանող, պետությանը պատկանող համայնքային եւ պետական սեփականությանը։ Հիմա ես պարզապես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր որ մինչ օրս հավատում են դրանց եւ փորձում են մի բան էլ սուրբ ձևացնել, այդ մարդկանց ներկայացնել որպես հայրենիքի պաշտպաններ, հայրենիքի փրկիչներ ու մի հատ էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանի աջակիցներին ամենավերջին հայհոյանքներն են տալիս։ Ես վստահ եմ, որ բոլոր նրանք, ովքեր որ այդ տրամաբանության մեջ են, նրանք միանշանակ հավասարաչափ կիսում են ժողովրդի ունեցած հարստությունը եւ այն հանցագործ եւ չգիտեմ այն իրականացրած հանցագործությունները հայ ժողովրդի նկատմամբ, որոնք որ արել են ռոբասերժական բանդիտական խմբերի եւ իրենց մաֆիոզ կլանական համակարգի կողմից։ Սա պարզապես աբսուրդ է, ժողովուրդ, մի բան փաստ է, ուրեմն ինչա նշանակում 17 թվականի ազգային ժողովի ընտրությունների այդ քարոզարշավի շրջանակում Լևոն Տեր-Պետրոսյանը հանրային հեռուստաընկերության եթերում իր հարցազրույցի ժամանակ, հələ հիշում եք, նաև կենտրոնի եթերի ժամանակ, որ ասում էր տղայեք մի տվեք, կարակ մի տվեք, ու բանը մի հատ էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ընդունում է իր առանձնատուն ու ասում է, որ պետքա գնաս եւ ստորագրես։ Այսինքն ես չեմ հասկանում, այս բոլորը, այս ամեն ինչը, այս ճաշը էփել են, Նիկոլ Փաշինյանն էլ որպես պարսիրտ, խելացի, չգիտեմ, գրագետ անձնավորություն փորձել են ամեն ձևի Ղարաբաղի հարցը լուծեն Նիկոլ Փաշինյանի այսպես անձով պայմանավորված հեղինակության եւ չգիտեմ իր անձի բանով, այս ում պարզ չի։ Ում պարզ չի, 16 թվին դեմ են տվել այդ փաստաթուղթը, 11 թվին չի համաձայնվել բանը Ադրբեջանը ու սկսել է ուժեղանալ, հետո 16 թվի ապրիլյան պատերազմն ա եղել, դրան հաջորդել է նորից էսկալացիա, բայց այդ լուծեիք, բայց հոյթային ստորագրեին, բախեին, ու ես հիշում եմ, որ 18 թվին, որ հեղափոխությունը եղել էր, այդ ժամանակ հեղափոխության հենց ներողություն հաջորդից կորվանից ամեն օր հայտարարել են, որ հեսա հողերը տալու են, ու ամեն օր ֆեյքերով ու լրատվականներով այդ թեզն էր տարածվում, որպեսզի հանրությանը հենց այդ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո միանգամից ասեն, տեսակ, որ ասում ենք տալու էին ու տվեցին։ Այդ ձերեփած բորշը, այդ ում եք ուզում կերցնեք, այդ ժողովրդին միամիտի տեղ եք դրել,
ու ժողովրդի կողմից գիտեք սիրված է վարչապետը ու այդ էլ ձեզ ձեր չի տալիս, որովհետև ձեր կեղտերը սաղ հելնելու է ջրի իրես, մի հատ էլ վարչապետին ու ժողովրդի բանը միջև այսպես հակասություններ ու բան եք մտցնում, որ կարողանաք իշխանություն խլեք, այդ ձեր իմացածը հայ ժողովուրդը շատ էլ լավ գիտակցում է ու դրա համար էլ պատերազմից հետո արտահերտ ընտրությունների ժամանակ իր քվեն վստահեց գործող իշխանություններին, իր կողմից ընտրված իշխանություններին վերահաստատեց, որ այդ նույն իշխանություններին թիկունքին ամուր կանգնած է։ Պարզապես ժողովուրդ ջան, այստեղ ես անկեղծ կլինեմ, մի բան կասեմ, որ ես 2008 թվականից շարժման մեջ եմ եղել, համաժողովրդական շարժման մեջ եմ եղել ու ափսոս, որ ես խաբվել եմ, ափսոս, որ ես խաբվել եմ, հավատացել եմ մի մարդու, ով պայմանավորված ռոբասերժական, այսպես իր կողմից ձևակերպված ավազակապետական խմբակի հետ ունեցել է այսպես համաձայնություններ եւ այդ ամենը թաքուն է պահվել Հայաստանի Հանրապետության քաղաքացուց, բայց ձևացել են որպես սուրբ, ձևացել են այնպես, որ իրենք իբրև կապ չունեն այդ մարդկանց հետ, բայց մենք բոլորս գիտենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը 2021 թվականի ազգային ժողովի արտահերթ ընտրություններին առաջարկ արեց Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, որպիսի իրենք դաշինք կազմեն եւ տապալեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դրա համար է այս ողջ ընթացքում բան ազգի չգիտեմ ոնց էիք պատուհաս էիք անվանել, ինչ էիք անվանել, այսպես բանը Նիկոլ Փաշինյանը պատուհասներ, դուք էլ բանն եք, հա, ժողովրդական այսպես ժողովրդի կողմից ընկալելի, սիրելի գործիչներ եք։ Էդում եք էշի տեղ դրել, էդում եք խափում, ես պարզապես զարմացած եմ այն մարդկանց վրա, ովքեր որ մինչ օրս հավատում են դրանց եւ շարունակում են դրանց կողքին կանգնել։ Ես գիտեմ շատերը հիմա ինձ կփորձեն եւ ես չեմ բացառում նաեւ այդպես էլ կլինի, կսկսեն արդեն ֆեյքերով հարձակվել եւ այլ այս մտքերի համար, բայց ես ասում եմ ճշմարտությունը ու դրա այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանին կանչել էր առանձնատուն, հələ մի բան էր անում, որ առաջարկում էր, ասում էր, որ պետքա գնաս եւ ստորագրես։ Այդ 2017 թվին, որ հանրային հեռուստաընկերությամբ ելույթ էր ունենում եւ Նիկոլ Փաշինյանին էլ հրավիրել էր կամ ընդունել էր, չգիտեմ ոնց ա եղել այդ պայմանավորվածությունը, իր տուն ու առաջարկում էր։ Այդ չգիտեր, որ 2016-17 թվականներին արդեն Արցախյան կարգավիճակի հարցը Միսկի խմբի համանախագահների օրակարգից հանվել էր եւ այդ հարցը արդեն ՄԱԿ-ի անվտանգության օրակարգում էր ու ՄԱԿ-ը որոշում էր կայացրել հենց այդ ժամանակ 17 թվին որոշում է կայացրել, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է, Արցախը Ադրբեջանինն է եւ ճանաչում է Ադրբեջանի մաս Արցախը։ Էդում եք բանը, էշի տեղ դրե, այդ ժողովրդին խեք խափում։ Այդ ինչքան ազնիվ եք եղել սենց, որ մինչև հիմա ձևանում եք իբրև ազնիվ։ Ու ես վստահ եմ, 2020 թվի նոյեմբերի 9-ի գիշերը եղել է կազմակերպված այսպես հոկտեմբերի 27-ի շարունակությունը, որ այդ ժամանակ պետք է սպանվեր Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանի սպանվելու դեպքում չէր բացահայտվելու այս ամենը եւ հայ ժողովուրդը չէր իմանալու այս ամենի մասին։ Այո, եւ երեքին էլ ձեռք է տվել, որ ժողովրդի կողմից ընկալելի իշխանությունը վաղ թե ուշ բացահայտելու է այդ ողջ ճշմարտությունը եւ ներկայացնելու է հայ ժողովրդին եւ դրանից հետո հայ ժողովուրդը այլևս ոչ մի անգամ, ոչ մի դեպքում չի վստահելու եւ չի հավատալու իրենց։ Այդ դա է ճշմարտությունը։
Ժողովուրդը պետքա ճշմարտությունը իմանա։ Ու այսօր եկել են ժողովրդի համար իրոք մտածող ու անհանգստացող, պետության համար ամեն ինչ անող, իր ընտանիքի, իր երեխեքի, չգիտեմ, իր հարազատների կյանքը ռիսկի վտանգի տակ դնելով, հանուն ժողովրդի դուրս է եկել եւ պայքարում է։ Մենք շատ լավ գիտենք Նիկոլ Փաշինյանի անցած ուղին ու նրա կատարած աշխատանքը։ Ես անկեղծ ասած խորը հիասթափություն եմ ապրում Լևոն Տեր-Պետրոսյանի այդ ամբողջ իրականացրած քաղաքական գործընթացից։ Այն ամենից հետո, երբ որ արդեն մանրամասը տեղեկանում եմ, թե ինչ է տեղի ունեցել իրականում։ Եվ ես երեք լսում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու ես նաև զգում էի, թե ինչպես էր ցանկանում ամբողջ ճշմարտությունը ժողովրդին տեղեկացնել, բայց չէր կարողանում, որովհետև իր կարգավիճակը եւ դիվանագիտական այսպես ձևակերպումները նաեւ կաշկանդում են իրեն, որպեսզի հանրությանը մանրամասն ամբողջությունը բացահայտ ներկայացնի, որովհետեւ դա նաեւ կարող է հարվածել Հայաստանի անվտանգությանը եւ այլն եւ այլն։ Հիմա սրանք եկել են բանի, ինչա ուզում են Նիկոլ Փաշինյան սևացնեն եւ քննադատեն, չի հաջողվելու։ Հիմա որքան ժամանակը երկարի, այնքան ավելի է դժվարանալու իրենց այդ սև գործը։ Պարզապես դեռ կա այն ռիսկը, այն վտանգը, որ Նիկոլ Փաշինյանի ֆիզիկապես անվտանգությունը վտանգի տակ է եւ պետք է նա հնարավորինս ավելի ուժեղացնի իր, չգիտեմ, այսպես թիկնազորին եւ այլն պետք է տեղեկացնեն, որ ինքը ավելի հզորացնի իր անվտանգությունը, որովհետեւ նրանք ամեն ինչի էլ ընդունակ են։ Նրանք շատ լավ գիտեք, որ Արարատ Միրզոյանին ինչպես ծեծեցին եւ նրանք միայն այդ ծեծի վերջում հանգստացան այն ժամանակ, երբ ասացին, որ արդեն մահացել է եւ դադարեցին։ Այսինքն նրանց նպատակը եղել է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, լեգիտիմ իշխանությունը գլխատելը։ Հիմա պատկերացնում եք, ժողովուրդ ջան, դրանք ինչեր են արել, ինչեր կա հələ որ հայ ժողովուրդը չգիտի եւ ինչու են վախենում այդ ամենից, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն է այն առաջնորդը, որը որ անկեղծ է ժողովրդի հետ, որը որ տեղեկացնում է ժողովրդին ամբողջ այդ ճշմարտությունը եւ նվիրված իր ժողովրդին, իր պետությանը սրտացավ ծառայում է։ Դրա համար իրենց ձեռք չի տալիս ու այդ ամեն ինչը չի կարա չբացահայտի իրենց սև գործը։ Մենք խոսում ենք միայն Թալանի, քաղաքական սպանությունների, քաղաքական հետապնդումների, ունեզրկումների, չգիտեմ, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա, ինչու են այդպես արել, ինչու են այդպես արել։ Հիմա լավ պետք է գնահատական տրվի ի վերջո, այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազգանունը կրող թշնամական դիվերսիոն խմբեր են եղել կան, թե չգիտենք ուրիշ բան է եղել։ Ոչ մի բան այլ ձև այլևս հասկանալ հնարավոր չէ, որովհետև նրանց կատարած գործողությունները կոնկրետ հենց դա են բացահայտում, որովհետև ինչ արել են, տեսեք, չկա մի ոլորտ, որ կարող ենք դրական չգիտեմ, այսպես օրինակ բերել, դրական ներկայացնել, որովհետև նրանք ինչ արել են Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի ժողովրդի դեմ, Արցախի դեմ, Սփյուռքի դեմ, Արցախի ժողովրդի դեմ եւ այլն։ Ինչա կատարվում, այս ժողովրդին ինչքան կարելի է խաբել։ Ինչքան կարելի է խաբել ու ես զարմանում եմ այդ ժողովուրդը ինչքան կարա հավատա այդ ստորներին։ Ոնց կարան հավատան այդ ստորներին։ Ոնց կարաք հավատաք ձեզ թալանողներին։ Սարքել են ազգին նյութապաշտ։ Սարքել են անձնապաշտ,
ոչ մի գաղափար, ոչ մի ծրագիր, ոչ մի ռազմավարություն, ոչինչ չի եղել։ Ի վերջո ուր ենք շարժվում սրանց հավատալով։ Կարում ենք վերջի վերջո թքենք դրանց երեսին ու ասենք ռադներդ քաշեք։ Ռադներդ քաշեք, ձեզ հավատացող չկա։ Եկել են բան են Քանդրբազի մայլեն քյոսայություն են անում, բան ժողովրդին սարքել եք ստրուկ, ժողովրդին սարքել եք ստրուկ, դա չգիտենք պահածներդ երգիրն ինչ ա եղել, որ բանակցածներդ ինչ լնի, մարդկանց բանկային քարտերը պահել եք, մոտներդ ստրուկի նման աշխատացրել եք, ստրուկի նման աշխատացրել եք, երբ ուզել եք իրանց բանկային քարտերից իրանց փողերը հանել եք, ընդհուպ մինչև հաշմանդամություն ունեցող թոշակառուների, չգիտենք ով եք, եկել եք հայրենասիրություն եք խաղում, մանկապարտեզ ու դպրոցներ վաճառող տականքներ, ու մի հատ էլ այդ մարդուն ուզում են սևացնեն, ես պաշտոնապես հայտարարում եմ, մինչ օրս չկա որևէ պատճառ, որ ես Նիկոլ Փաշինյանին հավատալու իրավունք չունենամ, այսինքն, որ ես Նիկոլ Փաշինյանին չհավատամ, չկա որևէ պատճառ, որ ես այդ քաղաքական թիմին չհավատամ, չեն արել մի բան, որ ես իրանց չհավատամ, Նիկոլ Փաշինյանին մեղադրում եք հողերը վաճառելու մեջ, երեք շատ ճիշտ էլ ասեց, իրանք կարակ մեղադրեք հողերը պահելու մեջ, որովհետև արդեն ամբողջը ստորագրված, պայմանավորված, այն եք ստորագրել, որ պետքա թուրքերը մտնեն Ղարաբաղ, իրանց նախկին, չգիտեմ, բնակարանները ու ռեֆերենդում անեն, հանրաքվե անեն ու իրանք արդեն մեծամասնություն լնելով Ղարաբաղը վեր կալեն։ Այդ եք եղել։ Այսօր եկել են Նիկոլ Փաշինյան են ուզում սևացնեն։ Այն եք եղել, որ մադրիդյան սկզբունքները զրոյացրել եք, դարձրել եք ոչինչ։ Ու այդ ամբողջը փոխանցել եք ՄԱԿ-ին ու ՄԱԿ-ն էլ ճանաչել է Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Այդ եք եղել, այդքան տականք եք։ Դրա համար էլ պատերազմի ժամանակ աչուձախ դիրքերում հայտարարություններ եք անում, պանիկա եք մտցնում, պառակտում եք զորքին, թե հողերը ծախածա։ Հողերը ծախողները մտել են դիրքեր, ասել են հողերը Նիկոլը ծախել է։ Այդ ջղային սմայլիկ դնողներ, այդ տականքներ, ոչխարներ, Քելեք Սերժին ու Քոչին ասեք ինչի եք այդ ձևի բանակցություններ վարե ու բան արե։ Ժողովուրդ ջան, կներեք, որ այսպես էմոցիոնալ եմ, նյարդերս պարզապես չի երեքում։ Գիտեք, շատ քիչ պետություններ կան, նամանավանդ մեր տարածաշրջանում, որ ունեն լեգիտիմ իշխանություն։ Շուրջ բոլորներս այսպես, որ նայում ենք, լրիվ դիկտատուրա է, միապետություն, մաֆիոզական խմբեր ու այսպես կլաններ։ Ու այսօր Հայաստանի ժողովրդավարությունը ոչ մեկին ձեռք չի տալիս։ Հայաստանի իշխանության միակ կրողը Հայաստանի Հանրապետության քաղաքացին են։ Ու Հայաստանի քաղաքացուն 30 տարի խաբել են։ 30 տարի 3 նախագահներն էլ խաբել են, բանակցել են մի բան, խոսել են բոլորովին այլ բան։ Կային մարդիկ, որ ինձ բանը փորձում էին համոզեին, որ այդպես էլ պետքա լինի, նորմալ է, որ բանակցեն, բանակցությունների ժամանակ սեղանի շուրջ խոսեն այլ բան, իսկ յուրաքանչյուրը իր պետությունում
իր հանրությանը ներկայացնի հանրությանը ականջահաճո, այսինքն հանրության համար ցանկալի տեղեկատվություն։ Ու ոնց պարզվում է հիմա, մենակ Հայաստանի իշխանություններն են այդպես արել։ Ադրբեջանի իշխանությունները բանակցել են, գնացել են Ադրբեջան, ասել են, այն ինչը որ բանակցել են, որովհետև հրապարակվում է արդեն պաշտոնապես տեղեկատվություն, ու հիմա որ մենք վերհիշում ենք այն ժամանակվա հայտարարությունները Ղարաբաղի, այդ ապացուցում է, որ այդ մարդիկ Հայաստանի իշխանությունները 3 տարի խաբել են։ Արցախն էլ են տանուլ տվել, Հայաստանն էլ են տանուլ տվել, ինչ այս ձևի բանը նյութապաշտ, աղքատ, այսպես չգիտեմ, արդյունաբերությունը, ամեն ինչը հողին հավասարեցրած տնտեսությունով ուզում էինք պատերազմ անեինք։ Ժողովուրդ, ուշքի եկեք, եթե ուշքի չեկաք, շարունակեցիք հավատալ այդ տականքներին, նրանց սրիկայությունը այլևս ոչ մի չափորոշիչ չի ճանաչում, ոչ մի չափանիշ չկա, այլասերվածության գագաթնակետն է իրենց մոտ։ Եթե ուշքի չեկաք, ժողովուրդ, հավատացիք այդ ֆեյքերին, այդ կեղծ լուրերին, այդ դուք հիշում եք, որ ես միշտ ասել եմ, որ նրանք փորձելու են ամեն ինչ անեն, որ ժողովրդին կտրեն իշխանություններից, մաշեցնեն, նրանց ցանկությունն է եղել, որ մաշեցնեն ժողովրդին օտարեն իշխանությունից, առանձնացնեն։ Նրանք մաշեցնելու են Հայկոյով, նրանք մաշեցնելու են, չգիտեմ, իրենց ներդրված քաղաքապետերով, նրանք մաշեցնելու են իրենց ամեն ինչով որ կարողացան, ինչով, ինչ հնարավոր տարբերակ եղավ, փորձելու են, որ մաշեցնեն։ Այս ինչ կադրը նշանակում են ընդ, այն ինչ կադրը նշանակում են ընդ, արդեն ժողովրդի մոտ հակասություններ առաջանում նշանակումների հետ եւ այլ։ Ժողովուրդ, թող մաքրվի, թող նշանակեն, բացվի տրաքի ու ռադլնեն, մաքրվեն, որ էլ նշանակելու հնարավորությունը իսպար վերանա։ Սա նաեւ մաքրման գործընթաց է։ Այս ամեն ինչին դες բացասական մի վերաբերվեք, մի տրամադրվեք։ Ինչ գիտեք, չի մաքրում, ինչ գիտեք, չգիտի, որ ինքը այդ մարդն է ու դնում է, որ ջարդի փշրի ու այլևս այդ ձևի հնարավորությունը փակի ու նաև իրան ինչ պետք է իմանա։ Կլինի վերջապես վստահեք ձեր ընտրած իշխանությանը։ Ինչ են արել, թալանել են, մարդ են սպանել, բիզնեսի փայ են մտել։ Ինչ են արել այդ մարդիկ։ Վերջապես ուշքի եկեք, մեկը բանը, մի հատ ֆեյքով, չերեզով, ապա տեղեկատվություն ինքն է հորինել, կամ չգիտեմ թելադրել են, գրել է, հրապարակել է, մի հատ միտք է գրում, ապուշ միտք, որը որ կարա հանրությանը անհանգստացնի, կամ չգիտեմ, այսպես ընկճի ժողովրդին, ու մեկը գրում է, բա այս էլ սենց եղավ բան, արդեն իրա մոտ էլ է, ազդում է։ Ժողովուրդ ջան, մի քիչ գիտակցաբար մոտեցեք այդ ամեն ինչին։ Վերջապես 21-րդ դարն է, իրանք այդ տեխնիկական հնարավորությունները, որ օգտագործում են ձեզ ազդելու համար, դուք էլ այդ նույն տեխնիկական հնարավորությունները օգտագործեք ու այնպես արեք, որ չկարողանան ձեզ ազդել։ Մի քիչ գիտակից գրագետ ձևով վարվեք այս ամեն ինչին։ Նրանք ով են, նրանք չունեն այդ գիտելիքները, նրանք չունեն այդ խելքը, իրականում չունեն, նրանք գիտելիք վարի տվող, չգիտեմ ոնց կրթությունը վարի տվող մարդիկ են,
Նրանց համար եղել է հետևյալ սկզբունքը. ինչքան անգրագետ լինի ժողովուրդը, ինչքան վատառող չլինի ժողովուրդը, այնքան հեշտ կխեղճացնեն, կունե զրկեն ու իրանց կծառայացնեն։ Այդ է եղել նրանց միտքը։ Ու այդ դարձրել են որպես գործիք վերարտադրվելու համար։ Ինչքան կարաք հավատաք այդ սրիկաներին։ Ու հետո մի ուրիշ թեմա էլ կա, այդ որ սենց բան են անում, Ղարաբաղցի, Հայաստանցի, ասում են տարանջատում մի մցրեք, մի տարբերակեք, մի պատկերացնում է, գոնե գիտեն, որ հայ ժողովուրդը ինչքան է կուլ տվե ու ինչքան է կուլ տալիս բանը Արցախի ժողովրդի, ոչ բոլորի, բնականաբար ժողովրդից որոշակի այսպես հնարավորություններ, ֆինանսական եւ այլը ունեցողների այսպես ցանկությունը եւ այլը Ինչքան է դիմացել նրանց ցանկությանը, նրանց պարտադրանքին Ռոբի Մեկել Սերժի աթոռազավթման ժամանակ մի հայ կարար մի արցախցու դեմ ծպտուն հաներ, հյուսիսային պողոտանել են իրանցով արե, մաշտոցի պողոտանել են իրանցով արե, ինչ կա չկա սաղ քաղաքը ոնց վռմես, բանը արցախցու է, ու հետո ասում են արցախցին ոնց է վերաբերվե, Հայաստանի քաղաքացուն, այդ մեկ չենք մցրե, այդ Հայաստանի ժողովուրդը չի մցրե, այդ իրանք են մցրե, ու նաև էդի բացասականը ազդե Արցախյան ժողովրդի վրա, ովքեր որ այսինքն ընդհանրացվել է, խառնվել է ջորին։ Նրանք ամեն ինչ արել են, որ ժողովրդին պառակտեն, խեղճացնեն, ստրկացնեն, նրանց ձեռք է տվել այդ ամեն ինչը, որովհետև հեշտ կիշխեն։ Նրանք եղել են իշխողներ, ոչ թե ծառայողներ, վախացնողներ, ու այսօր եկել են բանը հավատացողներ էլ կան, որ դրանք կարան Հայաստանը փրկեն։ Ժողովուրդ ջան, այդքան խոսում եմ, անարդար, անազնիվ բան եմ ասում, չեղած բան եմ ասում։ Ու այդ բեսպրիձելն ու անարխիան հենց սկսել է Հենց առաջի պատերազմից հետո, այդ հիմքերը դրվել այդ ժամանակ, այդ երեքը Հայաստանը հասցրել է նեսորի, ու հետո հիմա սկսել են արդարանալ, ձևանալ իբրև հայրենասերներ, փրկիչներ, Հայաստանի համար մտածողներ, ու մի հատ էլ իրանց հավատացողներ կա։ Այդ հավատացողներին ուզում եմ հարցնեմ։ Կարաք ասեք Հայաստանը խի է այս վիճակին։ Այդ հարցի պատասխանը ունեք։ Կարաք ասեք խի է Հայաստանը այս վիճակին։ Ինչքան թալանչի ու հանցագործ կա, քաղաքական գործիչա ձևացե, քաղաքական, չգիտեմ, մտքերը կրողա ձևացե, բայց ինքը քաղաքականությունից 1000 կիլոմետրերով հեռու, ու հիմա էլ խաղ հալածյալա ձևանում իր հանցագործությունները այսպես պաշտպանելով։ Հանցագործես անցի շնթրնի սետկայիդ մեջ, տականք։ Քեզանից ինչ քաղաքական գործիչ։ Քաղաքական գործիչներ ենք, քաղհալածյալներ ենք, քաղբանտարկյալներ ենք։ Հա, մի բան էլ։ Այս մեր Հայաստանի
զինվորները 30 տարի Արցախում ստրուկ ա եղել, զինվոր չի եղել, ստրուկ Սպաները ամենավերջի ձևով ստորացրել են մեր զինվորներին ու Հայաստանից մեկը կարար ձեն աներ մեկը կարար ասեր թե իմ տղուս ինչքան այսպես ինքնասպանություններ սպանություններ որոնք որ ներկայացրեցին իբրև ինքնասպանություններ ինչքան զինվորների են չգիտեմ ստորացրել ամենավերջի ձևով ու փախել են այդ մարդիկ Ադրբեջանի կողմ Էդի քանի ծնողա կարողացել հելնի արդարություն պահանջի ազգուտակն էլ կվերացնեիք այսօր եկել եք հայրենիքի փրկիչներ եք ձևացել ազգի տականքը ձևանում է ազգի փրկիչ Ամեն մեկիդ վզի ցեպի հաստությունը այսքան է, այդ որտեղից։ Մենակ պաշտոնյա եք եղել, ուրիշ բան չեք ունեցել ձեր ասելով։ Չունեք, ձերը չի։ Քշած մաշնեկը ամեն մեկին այդ 200-300 $1,000 է։ Այդ հայրենիք փրկողներ եք, բա տես պետք է բանակցեիք։ Բա պետք է Արցախ այսօրը հասցնեիք։ Հələ մի հատ էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանին մեղադրում եք հողատվության, կապիտուլյանտի, չգիտեմ էլ ինչերի, ձեր բնորոշման հետ հորինված բան է էլի, ձեզ համար ցանկալի, որ ժողովրդի վրա կազդի մտքերով։ Դուք պարզապես օրեցօր ինքնաոչնչանում եք։ Տիկնայք եւ պարոնայք տականքներ Օրեցօր ինքնաոչնչանում եք Դուք եք ձեզ փչացնում, ոչնչացնում Ես ուղղակի իրոք էլի նորից եմ ասում, ես ապշում եմ այն մարդկանց վրա, որ հավատում են դրանց Մի հատ ուշքի եկեք, մի հատ սթափվեք Այդ նյութապաշտությունն է պարտադրում, որ հավատակ դրանց Կախվածություն ունեք Բալավ ձեր սրբությունն ու արժանապատվությունը Ձեզ չի պարտադրում, որ այդպիսին չլինեք Կարակ չէ սովածել քնեք, բայց արժանապատվությունները պահեք Ոչ թե ստրուկ, նյութապաշտ, չգիտեմ, էթա քծնեք, այ որ գործից չհանեն, տո ջահանդամի տակը հանեն, ինչ եք վախենում, կաղա սոված մեռնեք, Ժողովուրդ ջան, խնդիրները բազմաթիվ են, ուղղակի ես այսօր կոնկրետ կենտրոնացել էի, Արցախի վերաբերյալ, այսպես խոսակցություններին, վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հարցազրույցին, այսպես քննադատողներին չէի ասի, հարցազրույցի վերաբերյալ վայրահաչոցներին, ուզում էի անդրադառնալ, Են ամենա, չգիտեմ, ստոր ձևով վիրավորանքներին, ինչա որ մարդը ճիշտ անկեղծ ու ազնիվ, ինչ կա, չոտքի շպծնում է ճակատներից ու ժողովրդին տեղեկացնում է, սխալ է անում, հա ձեզ համար սխալ է անում, որովհետև համապատասխան տեղերներդ մռմռում է, որովհետև գիտեք, վաղ թե ուշ ձեր փուչիկը տրաքելու է, Շատ լավ գիտեք, դրա համար էլ այդպես պետք է անեք, բայց լավ իմացեք, որ իմ տեսակը պաշտպանելու է, ամուր կայնելու է հեղափոխության կողքին,
Քանի որ ես հեղափոխության արմատներում եմ։ Ու մինչև վերջ պահելու եմ։ Անկախ իմ կարգավիճակից, դիրքից, չգիտեմ, իմ ցանկացած ստատուսից։ Իմ թիվ 1 ստատուսը իմ հայրենիքն է։ Իմ հայրենիքի հզորացումն ու զարգացումն է։ Ու իմ նմանները չեն թողելու, որ շնչեք։ Չեք հաջողելու, չեք կարալու։ Միամիտ մարդիկ եք ճարե, փորձում եք խաբելով մարդկանց տրամադրությունների վրա ազդեք ու հեղաշրջեք, հա մարդկանց։ Ով եք դուք ընդհանրապես, եթե ոչ ադրբեջանական գործակալներ, սրիկաներ, Արցախը ծախածս տականքներ, Հայաստանը թալանած տականքներ, հայ ժողովրդին պանդուխ դարձրած սրիկաներ, ոնց նայում ես հայ ժողովուրդը Սփյուռքում, այսպես ամենալավ կարգավիճակն ունեցող համայնքն է, բայց խելքիտեր ու գիտակից ժողովուրդը ինչու չպետք է զարգացներ եւ հզորացներ իր պետությունը, բայց կթողնեիք, չէիք թողնի, փայ պետքա մտնեիք, ձեզ հետ պետքա կիսվեր, նալոգները պետք է փակվեր։ Այսօր եկել եք հայրենիքի, չգիտեմ, փրկիչներ եք ձևանում, հայրենասեր եք խաղում, ձեր հայրենասիրությունը խաղացել եք 30 տարի ու տեսել ենք ինչպիսի հայրենասիրություն եք խաղացել։ Ու եթե չէ, այլ վստահ ենք, որ ձեր սիրած, ձեր խաղացած, այսպես հայրենասիրությունը, դա նույնն է, ինչը որ խաղացել է Ադրբեջանը։ Արել եք այն, ինչը որ կցանկանար աներ Ադրբեջանը։ Այսօր եկել եք հայրենասեր եք խաղում։ Հայրենիքը որտեղից եք սիրում։ Հայրենիքի սիրելը նաև ժողովրդին սիրելն է։ Բայց նույն Արցախի համար պատերազմած տղերքը մինչև այսօր ատամ չկա բերանները։ 90% հաշմանդամություն ունի արդեն, որը որ ձեռքաբեր է պատերազմի հետևանքով։ Շատերը անտուն են։ Վարձով են բնակվում, անտեր են։ Այսով եք հայրենասիրություն ենք խաղում։ Բալը հիմա տեսեք, այս բանը 44 օրյա պատերազմի մասնակիցներին ոնց են տեր կայնում։ Թե վիրավորներին, թե զոհվածների ընտանիքներին, թե գերեվարվածների, որևէ մեկը ֆինանսական, սոցիալական, նյութական խնդիր ունի հիմա, կարա մեկը մցնի աշկս։ Ու կարևորը նա է, որ պետությունն է պաշտպանում իրենց, այդ ընտանիքներին, այդ զավակներին, ու պարտավորա պաշտպանի, բա դուք պարտավոր չէիք, սրիկաներ։ Փայ-փայ է կարե ամբողջ Հայաստանը, փայ-փայ, համայնք, մարզար-մարզ, ռազմական օբյեկտներ եք սեփականացրել, դպրոցներ, մանկապարտեզներ, մշակույթի կենտրոններ, թանգարաններ, որ մեկն ասեմ, ով եք դուք ընդհանրապես, հելել եք բանը, Փաշինյան եք քննադատում, բերաններդ ափր-ծփր բացում եք ամենա վերջին հայոյախառն արտահայտություններով, հələ մի հատ հայլու մեջ նայեք, ով եք ընդհանրապես, ձեր փողը ձեր տակից հանեն, կլնեք բան, մանդալոշկա, անամոթներ, ազգի դավաճանը հենց դուք եք, էլ ոնց ուղղակի պետք է այդ ամեն ինչին, չգիտեմ, իրավական ձևակերպումով, քաղաքական գնա հստակ
արտահայտվի, որոշում կայացվի ու սրանց այդ ամեն ինչը սա փակվի ու ձերբակալեն որպես ազգի դավաճաններ ու տանեն փակեն զզվանք արդեն է ժողովուրդը մեղ կա առավոտից իրիկուն իրանց կեղծ վեկերով ժողովրդի արունը ամենավերջի ձևով չգիտեմ արնակամ են արել վերջապես թողելու են այս պետությունը զարգանա հզորանա Լևոնախառը սաղազգին հուպ են տվե ամենա վերջի ձևով նյութապաշտ ու ստրուկ են դարձրել ու Արցախն էլ ծախածները եկել են բան են անում հայրենասեր են ձևանում ուղղակի ես ամեն ինչի մեջ մի բան եմ ուզում ավելացնեմ խոսքս մասնավորապես վերաբերվում է նրանց ովքեր պատահականության սկզբունքով հայտնվել են հեղափոխական շարքեր, ստանձնել են դիրք, ստանձնել են պատասխանատու դիրք ու տակից հակահեղափոխականների հետ հակահայկական, հակապետական, հակաժողովրդական գործունեությամբ են զբաղված Ես այդ մարդկանց ուզում եմ նախազգուշացնեմ, որ ձեր ամեն մի քայլը, ամեն մի արածը մանրամասն տեղեկացված ենք, մանրամասն, այն ամենի մասին, ինչը չեք պատկերացնի, որ մենք տեղեկացված ենք, ու գպոցներդ հելնելու է, Գմփոցները թելնելու է Հերիքա այս մարդը մեղ կա ժողովուրդ իրականում այս մարդը մեղ կա ծերացել է 4 տարվա առաջվա նկարն ենք նայում մեկ էլ հիմիկվա նկարն ենք նայում այս մարդը ոնց որ արդեն 60-նանց մարդ լինի իրականում լուրջ եմ ասում մեղ կա այդ մարդը Ինչ անում Ինչ եկելա բան կառուցում է, չգիտեմ, լավ նախաձեռնություններով հանդես գալիս։ Հիմա վատա որ հունվարից ամեն երրորդ եւ մյուս երեխաներին ովքեր որ կծննդաբերեն կունենան նոր բալիկներ, պետության կողմից կոնկրետ ֆինանսական աջակցություն է լինելու բարձր թվերով ու ամեն ամիս 6 տարի Բա պետությունը ոնց է զարգացնում Բոլոր համայնքներում այսօր բոլորն էլ ականատես են դպրոցներ են կառուցվում մանկապարտեզներ նոր հիվանդանոցներ նոր հիմնարկներ չգիտեմ ամեն ինչ Բայց ժողովուրդ պետությունը ոնց են պահում ոնց են զարգացնում Ինչ չի անում Տեր չի կայնում իր ժողովրդին Հիմա փաստ ունենք, որ եղել է առաջի պատերազմը, ունենք փաստ առաջի պատերազմից հետո պատերազմի մասնակիցների վիճակը ինչ է։ Մեկ էլ ունենք փաստ, որ 44 օրյա պատերազմից հետո պատերազմի մասնակցած մեր հայրենակիցների կարգավիճակը ինչպիսին է։ Կարաք համեմատենք, եկեք համեմատենք։ Հիմա ո՞րն է լավ իշխանությունը։ Ես չեմ ջոգում, լավն ու վատը ձեր չգիտեք, վերջապես երբ եք դադարելու այն մտքից, որ այս ինչ մարդը որը լինի, իմ համար լավ կլինի։ Ժողովուրդ ջան, ամոթ է շարունակեք այդ ձև մտածել։ Այս ինչ մարդը որը լինի իմ համար լավ ալնելու, այդ ո՞րն է։ Ու գիտեք, չէ՞ տես լիքը բաներ կա, որ տենց էլ շատ դեպքերում ժողովուրդը օբյեկտիվ բաներ էլ ասում, լիքը բաներ կա, որ ասում է կուժուկուլան սաղ ջարդվում է Նիկոլ Փաշինյանի գլխին։
X տարածքում պաշտոնյա է դնում, նշանակում, այդ պաշտոնյան իր ծանոթ բարեկամ, ընկեր, հարևան, դասընկեր, չգիտեմ, հորքուրի տղա, ինչ քավոր սանիկ ում ունի, բերում է իր շրջապատ, ժողովուրդը լետի տենում է։ Ժողովուրդը լետի տենում է ու ասում է Նիկոլ Փաշինյանն է անում։ Չէ, ձեր ցավը տանեմ, Նիկոլ Փաշինյանը չի անում։ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը տվել է, իշխանությունը ոնց ասեմ, Նիկոլ Փաշինյանն ու ժողովուրդը մի մարմին են, նույնն են։ Նիկոլ Փաշինյանը չի ասում սրան դիր, նրան դիր, նա քեզ տվել է հնարավորություն, որ ժողովրդավար տարբերակով դու ղեկավար ես, կառավար ես։ Նա չի տվել հնարավորություն, որ դու քո ծանոթ բարեկամ, այսինքն քո լրիվ անձնական, չգիտեմ, շահը դիտարկես այդ ամենում։ Ինքը տվել է հնարավորություն, որ դու երկիրը, համայնքը, տարածքը կամ չգիտեմ, տվյալ հիմնարկը ղեկավարես այնպես, ինչպես որ կարգնա, ինչը որ սահմանված է օրենքով։ Նկատել եք այդ ձևի բաներ, արագ տեղեկացրեք։ Արագ բարձրաձայնեք, որովհետև դուք եք իշխանություն կրողը։ Չգիտեմ, ժողովուրդ, չհավատակ այս տականքներին։ Ոչ մի դեպքում հիմք ունեք չհավատալու։ Ոչ մի դեպքում չհավատակ։ Եթե նրանք զգան մի փոքր հնարավորություն ունեն, որ ձեր տրամադրություններին ազդելով այս բանով ասած էլի ոնց են ասում են արագ հիբրիդային ձևով, հա, իշխանություն խլեն, շատ արագ անելու են։ Հələ մենք ունենք ինստիտուտներ, որ հեղափոխությանը դիմադրում է։ Ունենք այո ինստիտուտներ կամ ինստիտուտներում ունենք համակարգեր, որ հեղափոխությանը դիմադրում է։ Մենք ունենք այսօր պաշտոնյա, ունենք պաշտոնյա, ով ներկայացնում է բարձր դիրք, բավականին բարձր դիրք, բայց ամեն օր ռոբասերժական բանդիտների նյութերն է տարածում իր ֆեյսբուքյան էջով, քարոզանում իրենց համար։ Ժողովուրդ ջան, աննորմալ երևույթներ գոյություն ունեն։ Աննորմալ երևույթներ գոյություն ունեն ու այդ աննորմալ երևույթների դեմը պետքա մենք բոլորս միասին ժողովրդով կանգնենք, կանգնեցնենք, չթողենք շարունակվի։ Ժողովուրդ ջան, չեմ ուզում էլի որ խոսեմ, շատ եմ խոսելու, շատ հարցերի վերաբերյալ, այսպես մեծս լիքն է, մտքերս լիքն է, չեմ ուզում այսպես մի քիչ խուճուճ լինի այս ամեն ինչը, խոսելու եմ, բայց այս թեման մի քիչ ուրիշ էր։ Ուղղակի էսի ես ասեցի, նաև երևի շատ ոչ բոլորն են լսել, ես ասեցի, որ 2008-ին իմ պայքարածի համար ես այսօր հասկացել եմ, երեք հասկացա, որ ես խաբվել եմ, որովհետև վերջնականապես իմ համար պարզվեց, որ 2 և +1
ՀՀ նախագահները, մարդիկ, ովքեր որ զբաղեցրել են նախագահի պաշտոնը, ազնիվ եւ անկեղծ չեն եղել իրեն ժողովրդի հետ, եւ այն ամենը, ինչը որ եղել է բանակցությունների ընթացքում, իրականությունը ներկայացրել են բոլորովին այլ ձև։ Իսկ ես հավատացել եմ, որ ես հավատում եմ ազնիվ եւ ժողովրդին հարգող, ժողովրդին ընդունող, պետության համար մտածող քաղաքական գործչի։ Ցավում եմ։ Բայց ինչևէ, դա էլ թող լինի այսպես քաղաքական իմ պատմական անցյալում որպես ուսանելի մի առանձնահատուկ թեմա, որը որ ինձ հնարավորություն կտա հետագայում իմ քաղաքական գործունեությանը արագ կողմնորոշվելու եւ ճիշտ գնահատական տալու համար։ Այսքանը ժողովուրդ ջան, ձեր համբերությունը չչարաշահեմ, շնորհակալ եմ ձեր ժամանակը տրամադրելու համար, ինձ լսելու համար, նաև կուզեմ խոսքս հասանելի լինի լայն հարթակներում, որպեսզի բոլորը հնարավորություն ունենան լսել ինձ, եւ առաջիկայում խոստանում եմ մի փոքր ներքաղաքական այսպես ավելի խորացված թեմաներով ուղիղ եթերում լինեմ եւ ներկայացնեմ իմ ընկերներին եւ մեր քաղաքացիներին։ Կրկին անգամ շնորհակալ եմ ձեզանից, առողջ եղեք եւ չգիտեմ, ամենայն լավն եմ ցանկանում։ Ստեսություն ձեզ։